Այս խոսքերն է մեզ այսօր ուղղում Հակոբոս առաքյալը իր ընդհանրական խմբի 5-րդ գլխում։ Սիրելիներ, այսօր հոգեգանստից հետո առաջին կիրակին է, ինչպես նաև հիշատակը Եղիա մարգարեի։ Եվ քիչ առաջ ընթերցվածքից լսեցիք, թե ինչպես էր մեր եկեղեցու սպասավորը ձեզ ներկայացնում այն պատմությունը, որ առնչված է Եղիա մարգարեին։ Եվ կուզեի այսօր խոսել ձեզ հետ այն հրաշքների մասին, որոնք որ մարգարեն գործեց լինելով Աստուծո ձայնը, Աստուծո զորության վկայությունը Իսրայելում եւ ինչպես էր նա ետ դարձնում կռապաշտության մեջ փաթաթված Իսրայելի ժողովրդին դեպի ճշմարիտ Աստված։ Կուզեի վերստին ձեզ պատմել, թե ինչպես է ցույց տալիս այդ զոհաբերության հրաշքը, երբ ջրի մեջ փաթաթված զոհաբերության վրա գալիս իջնում է Աստուծո կրակը եւ լատվում է այն ամբողջությամբ, ցույց տալով, թե որն է ճշմարիտ Աստված, թե ով է այն ճշմարտությունը, որ ճանապարհ է բացում իսրայելացիների համար դեպի փրկությունը իրենց, ճանապարհ դեպի ավետյաց երկիր, ճանապարհ դեպի հավիտենականություն։ Եվ սակայն մենք էլ այսօր, որ թաթախված ենք շատ հաճախ նույնպիսի կռապաշտության մեջ, երբ այդ ամենի մեջ փորձում ենք Աստծո տեսությունը, Աստված մեզ շարունակ ցույց է տալիս իր հրաշքները, որպեսզի մենք էլ կարողանանք դառնալ եւ հետևել ճշմարիտ ճանապարհին, որպեսզի մենք էլ ողողվենք ճշմարտությամբ եւ քայլենք հավիտենության արահետներով դեպի երկնքի արքայություն։ Եղիա մարգարեն ուղարկվեց, որպեսզի խրատեր եւ հանդիմաներ ժողովրդին, բայց նաեւ իր գործած հրաշքներով, ինչպիսին էր, որ Սիդոնացիների Սարեպտա քաղաքում այն կնոջ նկատմամբ գործած հրաշքը ցույց տար, թե որքան բարեգութ է Աստված։ Եղիա մարգարեն երբեք չկրկեց, չվհատվեց, այլ ընդհակառակը կանգնեց աթափ թագավորի առջև եւ կարողացավ վկայել Տիրոջը, կարողացավ ասել, որ 3 տարի եւ 6 ամիս անձրև չի տեղա եւ երկինքը կծածկվի ձեզանից, որովհետեւ Աստծուն հաճելի ճանապարհը չեք ընկնում։ Նա կարողացավ մեկուսանալ անապատում, կրել բոլոր դժվարությունները, սակայն կանգնել Աստծո առջև եւ արդար մեկը։ Եվ սակայն այսօր վերստին ես ուզում եմ դառնալ Հակոբոս առաքյալի այն խոսքին, որով որ ասում է. միմյանց համար աղոթեցեք, որպեսզի բժշկվեք, քանզի արդարի աղոթքը շատ ազդեցիկ է եւ օգնում է։ Եղիան մարդ է մեզ նման, կրքերի ենթակա, նա աղոթեց ու երկրի վրա 3 տարի ու 6 ամիս անձրև չտեղած, ապա դարձյալ աղոթեց եւ երկինքը անձրև տվեց ու երկիրը ուսրեց իր մտքով։ Եղբայրների, եթե ձեզնից մեկը շեղվի ճշմարտության ճանապարհից, իսկ մեկ ուրիշը նրան ետ բերի թող իմանա, որով մեղավորին իր մոլորության ճանապարհից ետ է բերում, կփրկի նրա հոգին մահվանից եւ կծածկի մեղքերի մի ամբողջ բազմություն։ Սիրելիներ, այսօր առաքյալը մեզ կոչ է անում աղոթելու, որպեսզի մենք կարողանանք բժշկվել։ Սակայն բառնական բժշկության մասին չէ խոսքը, եւ այսօրվա մեր իրավիճակը, երբ մենք փորձում ենք քննել եւ հոգու աչքերով դիտել, թե ինչ է կատարվում այսօր մեր հասարակության մեջ եւ ամբողջ աշխարհում, կարող ենք անդրադառնալ, թե ինչ նկատի ունի Տերը, երբ մեզ ուղարկում է այս փորձությունը։ Անկախ ամենից, թե ով է ստեղծել այս ամենը, ով է օրինել, ով է նպաստում սրան, սակայն այս փորձությունը Աստծուց է մեզ համար, որպեսզի մենք անդրադառնանք մի շատ կարևոր ճշմարտության։ Մենք, երբ քննում ենք մեր ընթացքը, մենք տեսնում ենք, որ մենք ապրում ենք սոսկ մեր անձերի համար։
Մենք մոռացել ենք հոգ տանել մեր կողքիններին համար։ Մենք մոռացել ենք ուշադրություն դարձնել և սեր տածել բոլոր նրանց նկատմամբ, ովքեր մեր պես ստեղծվել են Աստուծո կողմից, Աստուծո պատկերով և նմանությամբ։ Եվ մենք չենք կարողանում, սիրելիներ, կտրվել մեր անձերի խնամությունից և խնամատարությունից և ուշադրություն դարձնել նրան։ Ուշադրություն դարձնել մեր կողքին գտնվող այլոց, որոնք թերևս անգամ եթե մեզ չեն ճանաչում, սակայն Աստուծո կողմից են հայտնվել մեր արահետների վրա, որպեսզի մենք մի տեսակ փորձության ենթարկվելով կարողանանք ցույց տալ մեր հավատի ճշմարտությունը, մեր հոգու կեցվածքը և այն պարզ ճշմարտությունը, եթե մենք ապրում ենք ճիշտ կյանքով, արդար կերպով, այնպես, ինչպես ապրեց Եղիա մարգարեն։ Եվ Հակոբոս առաքյալը, երբ նույն վիճակի մեջ տեսնում էր մարդուն, այդ իսկ պատճառով ասում էր. դուք միմյանց համար աղոթեցեք, որպեսզի բժշկվեք, որովհետև եթե դուք ձեզ համար եք աղոթում, դուք բժշկություն չպիտի գտնեք, սիրելիներ, որովհետև դուք կոչված եք ձեր կողքինների մասին մտածելու, դուք կոչված եք Աստուծո առաքյալը լինելու, դուք կոչված եք Աստուծո ձեռքին գործիք լինելու, որպեսզի օգնության հասնեք Աստուծո արարածներին։ Մի կարծեք, թե եթե դուք չաղոթեք ձեր անձերի համար, Աստված ձեզ պիտի թողնի։ Սակայն Հակոբոս առաքյալը մեզ հուշում է, որ մենք պիտի միշտ մեր կողքինի հանդեպ բարություն գործենք։ Մենք պիտի միշտ մեր կողքինի համար աղոթենք, որպեսզի նրա շնորհիվ մենք գտնենք մեր փրկությունը, որովհետև եթե մենք ջանք ու ճիգ թափենք մեր սիրելիների, մեր մտերիմների, մեր ճանապարհին հանդիպող կարիքավորի և սնանկի ու տնանկի համար, ապա հավատացեք, Աստված ձեր իսկ այդ ջանքն է գնահատելու, որպեսզի ձեզ արժանացնի իր շնորհի և իր ողորմության։ Ինչով է այսօր ակնհայտ դառնում, որ մենք չենք կարողանում մեր կողքինների մասին մտածել։ Այսօր մենք կանգնած ենք մի իրականության առջև, երբ յուրաքանչյուրս մեր կողքինի համար մտածելով պարտավորված ենք կրելու դիմակներ, ձեռնարկելու կանխարգելիչ միջոցներ, որպեսզի ոչ թե մեր անձերը փրկենք, սիրելիներ, այլ որպեսզի կողքինի կյանքը չվտանգենք։ Որովհետև մենք կարող ենք մտածել և չմտածել մեր փրկության մասին, սակայն մենք իրավունք չունենք, սիրելիներ, չմտածել և չմորել, չմտահոգվել և չտարապել մեր կողքինի կյանքի ապահովության մասին։ Եվ մենք կոչված ենք դա անելու, մենք դատապարտված ենք դա անելու, առավել ևս, եթե մենք իբրև քրիստոնյա ենք ապրում այս արեգակի լույսի ներքո։ Որովհետև քրիստոնյան չի կարող իր մասին մտածել, այլ քրիստոնյան պետք է զոհաբերվի, որքանով էլ որ դա իր համար անցանկալի, տհաճ և դժվարին լինի, սակայն պետք է զոհաբերվի իր կողքինի համար, իբրև Աստուծո զավակ, իբրև Աստուծո արարած, որ իրավունք ունի ապրելու Աստուծո օրհնության ներքո, ով իրավունք ունի իր կյանքի օրերը անցկացնելու Աստուծո լույսի և օրհնության ներքո, և թերևս իր քայլերով, իր արարածներով դառնալու մենք ուրիշի փրկության առիթ։ Այս է պատճառը, որ մենք իրավունք չունենք ստվեր նետելու, մենք իրավունք չունենք հանդգնություն դրսևորելու և նրանց կյանքի նկատմամբ ոտնձգություն անելու։ Սիրելիներ, մենք կոչված ենք այդ ամենը պահելու, որովհետև մեր կողքինները իրավունք ունեն կյանքի, որովհետև մեր կողքինները իրավունք ունեն շարունակելու իրենց կյանքի քրիստոնեական վկայությունը, և եթե դուք անձնապես ձեր կյանքում չեք պահում բոլոր այն պահանջները, որոնք որ սահմանված են ձեր կյանքի մեկ այլ պահապանների, բժիշկների կողմից, ապա դուք վտանգում եք նախ և առաջ ձեր մտերիմներին, դուք վտանգում եք ձեր կողքիններին և վերջում վտանգում եք ինքներդ ձեզ։
Արդյոք որևէ մեկը մեզանից կարող է իր վրա այդ մեղքը վերցնել ինչ-որ մեկի կյանքը խլելու, եթե ինքը մարդասպան և ավազակ չէ։ Վստահ եմ, որ չի կարող, որովհետև մենք անգամ մարմնավոր մահվան իրողության առջև սկսում ենք ողբալ և լավ, որովհետև չենք կարողանում հաշտվել այդ իրողության հետ։ Ուր մնաց, եթե մենք ինքներս պատճառ դառնանք այդպիսի մի մահվան։ Եվ այսօր առաքյալը մեզ ասում է. միմյանց համար աղոթեցեք, որպեսզի բժշկվեք, որպեսզի Աստված այդ բժշկությունը պարգևի, եւ ասում է Եղիանել ձեզ նման մարդ էր, եւ նա էլ աղոթեց, եւ Աստծո հրաշքը տեղի ունեցավ, որովհետեւ Աստված կարողացավ 3 տարի եւ 6 ամիս անձրև չտեղալ երկրի վրա, որպեսզի մարդկությունը դարձի գա, որպեսզի կռապաշտները հրաժարվեն իրենց կռապաշտությունից։ Այսօր էլ նման մի բան է տեղի ունենում, երբ Աստված մեզ փորձություն է ուղարկել, որպեսզի մենք անդրադառնանք մեր ընթացքին եւ տեսնենք, արդյոք մենք պիտի շարունակենք նույն կերպ շարունակել մեր կյանքի ընթացքը դեպի Աստված։ Եվ որն է իրական ճանապարհը, որ մեզ առաջնորդելու է Աստծո մոտ։ Որն է իրական ճանապարհը մեր առաքելության եւ մեր վկայության հավատի։ Ոչ թե որ մենք ամեն մեկս մեր անձերի մասին ենք մտածում, կանոնավոր այցելում ենք եկեղեցի, այլ այն, որ մենք պարտավոր ենք արարք եւ գործողություն կատարել մեր կողքինների նկատմամբ, մեր նմանների նկատմամբ եւ այդպիսով գտնել Աստծուց փառք եւ շնորհ։ Որովհետեւ ասում է դուք աղոթեցեք ուրիշների համար, միմյանց համար աղոթեցեք, որովհետեւ արդարի աղոթքն է լսելի լինելու։ Ոչ թե ձեր աղոթքը, այլ արդարի աղոթքը, սակայն արդարը այն ժամանակ է արդար եւ կարողանում է իր կողքին գտնվող Աստծո արարածին տեսնել, նկատել եւ խոնարհվել նրա առջեւ։ Խոնարհվել, որպեսզի նրան օգնի լինելու պատշաճ կեցվածքի մեջ իբրև Աստծո արարած։ Եթե նա վհատության մեջ է, ապա քաջալերելու նրան։ Եթե նա տկարության մեջ է, ապա զորացնելու նրան։ Եթե նա մեղքերի մեջ է, ապա նրան մեղքերին ձերբազատելու։ Եվ այդ գործողության, այդ արարքի մեջ է սիրելիներ, որ մենք Աստծո առջև դառնում ենք արդար մեկը, որովհետև մենք կարողանում ենք Աստծո խոսքը, Աստծո առաքելությունը հասցնել Աստծո արարածին։ Մենք կարողանում ենք նրան ցույց տալ ճշմարտությունը եւ բարձրացնել ճշմարտության այդ մակարդակին, որտեղ ինքը այլևս վայելում է Աստծո անձրևը եւ ինչպես առաքյալն է ասում, պտուղ է ուսնում։ Որովհետև եթե մինչ այդ մեր կողքինի համար երկինքը պատված է ամպերով եւ Աստված տեսությունը ակնհայտ չէ եւ նա չի կարողանում նշмарել Աստծուն, Աստծո գործերը եւ Աստծո ներկայությունը իր կյանքում, ապա եթե դուք հայտնվում եք նրա ճանապարհին եւ իայնության, իբրև արդար մեկը, իբրև Աստծուն ճանաչող մեկը, իբրև Աստծուն սիրող մեկը, ապա դուք սիրելով Աստծուն սեր կարողանում եք ցուցաբերել նրա զավակի նկատմամբ, որովհետև Տերն է ասում է, ինչպես կարող եք դուք սիրել Աստծուն, եթե չեք կարողանում սիրել ձեր եղբորը։ Եվ եթե մենք սեր ցույց տալով Աստծո զավակների ու արարածների նկատմամբ նրանց կարողանում ենք բարձրացնել մի նոր մակարդակի, որտեղ որ նրանց առջև բացվում է Աստծո տեսության եւ Աստված զգացողության գեղեցկությունը, այն ժամանակ սիրելիներ դուք արդար եք Աստծո առջև, որովհետև կարողացել եք ձեր առաքելությունը իրագործել այս կյանքում, որովհետև դուք կարողացել եք նաև ձեր կատարած աղոթքով, ձեր գործած արարքով նաև պատճառ դառնալ, որպեսզի այդ մեղավորը ետ դառնա իր այն անցանկալի ճանապարհից, որ իրեն առաջնորդում է անձնապաշտության,
առապաշտության և բազում այլ մեղքերի։ Այս իրավիճակի մեջ սիրելիներ, մենք կոչված ենք ոչ թե մեր անձերի մասին խորհրդացելու, այլ մենք կոչված ենք խորհրդացելու, թե որքանով ճիշտ է մեր ընթացքը այս աշխարհում, թե որքանով ենք մենք ճշմարտապես ապրում, եթե միայն մեր անձերի հոգատարության մեջ ենք անապահ գտնվում, եթե մենք սոսկ մտածում ենք, թե ինչպես ինքներս հասնենք մեր անձերի բարեկեցության, բարօրության, ապահովության, երբ ամեն ջանք գործադրում ենք, որպեսզի բոլոր առումներով ապահովագրենք միայն մեր անձերը, անտեսության ենթարկելով մեր կողքիններին, չնկատելով մեզ պարզված ձեռքերը, որոնք հավատացեք Աստուծո կողմից ձեզ պարզված են։ Որովհետև Տեր ասում է. ես եկա և այցելեցի ձեզ, և երբ զարմանում էին նրա կողքին գտնվող աշակերտները, Տերը շարունակեց և ասաց. ես բանտում էի, երբ դուք այնտեղ այցելում էիք կալանավորներին, ես այն հիվանդների մեջ էի, որոնց որ դուք գալիս էիք այցելության, այսինքն Տերը բոլոր դժվարության, վշտի, տրտմության մեջ գտնվողների մեջ է, Տերը բոլոր մեղյալների ու կարոտյալների մեջ է, և եթե նրանց կողմից ձեռք է պարզվում դեպի ձեզ, սիրելիներ, ապա հավատացեք, որ նայելով և այն անձերի վրա, նայելով նրանց աչքերի մեջ և մերժելով նրանց, չուզենալով զոհաբերել ձեր մի քանի վայրկյանները նրանց դարմանման մխիթարության համար, դուք մերժում եք Տիրոջը։ Եվ այսօր, երբ դուք ունեք հնարավորություն կյանքեր փրկելու պարզ գործողություններով, ձեր ուշադրությամբ, դուք մերժում եք Տիրոջը, եթե չեք կարողանում այդ ամենը կատարել և պատճառ եք դառնում շատերի հիվանդության, տառապանքների և չարչարանքների։ Եղիայի հիշատակության այս օրը մեզ ցույց է տալիս ճշմարիտ ճանապարհը արդարության գործելու։ Այդ արդարություն գործելու, որով որ Մարգարեն իր բարեպաշտության, իր հավատի ամրության հետ մեկտեղ ցույց տվեց, թե որն է անվախ արդարությունը մարդու կյանքում, թե ինչպիսի պիտի լինի մեկը, ով ճանաչում է Աստծուն, և ինչպիսի հրաշքներ և առաքելություն պիտի ստանձնի այս աշխարհում, եթե ուզում է Աստծո առջև արդար լինել, եթե ուզում է Աստծուն կրել իր սրտից մեզ, եթե ուզում է, որ այն արտաբերությունը, որ կատարում է ամեն անգամ իր շուրթերից, խոստովանելով ամենասուրբ երրորդությունը, իրականություն լինի միմիայն իր գործերի և արարքների մեջ։ Տերը սիրելիներ, մեզ այսօր հրավիրում է այդպիսի գործողությունների, որովհետև Տիրոջ ցանկությունը մեկն է, որպեսզի մենք շարունակ հարատևենք Աստծո շնորհների, սիրո և հավատի մեջ, որպեսզի մենք երբեք որևէ տեսակի փորձության մեջ գտնվելով և հայտնվելով չընկրկենք, չվհատվենք, չսայթաքենք, այլ ընդհակառակը ավելի զորանանք մեր հաստատակամության մեջ, ավելի ամրապնդվենք մեր հավատի մեջ, պատրաստ լինենք ավելիով ու ավելիով հրաշքներ գործելու Աստծո զորությամբ և ինչպես Եղիա մարգարեի պարագային էինք ասում Աստծո հոգով։ Եվ ինչպես որ Եղիսեի պարագային տեղի ունեցավ, և նրան ասացին, եթե դու նկատես, թե ինչպես Եղիա մարգարեն կարգով հրևեն բարձրացավ երկին, այդ ժամանակ քո ցանկությունը կկատարվի, իսկ ցանկությունը Եղիսե մարգարեի, որ աշակերտն էր Եղիայի, այն էր, որ Եղիայի հոգին բազմապատիկ անգամ հանգչի իր վրա։ Սիրելիներ, դուք տեսել եք ինչպես Տերը խաչից հարություն է արել, և եթե դուք այդ հավատը ունեք, ապա Եղիա մարգարեի հոգին ավելիով պիտի հանգչի ձեր վրա, և դուք ուժ պիտի ստանաք Աստծո զորությամբ, Աստծո հոգով շարունակելու ձեր առաքելությունը և հոգատարելու բազում մարդկանց, ովքեր ձեր մեջ տեսնում են Աստծո նշանը,
ովքեր ձեր մեջ տեսնում են դեպի իրենց բարձված Աստծո ձեռքը, ովքեր ձեր անձերի մեջ տեսնում են այն մխիթարությունը, այն սերը, որ Աստված կարող է եւ պետք է ցուցաբերի իրենց անձերի հանդեպ իբրև Աստծո զավակներ։ Ես աղոթում եմ եւ մաղթում եմ, որպեսզի Աստված ձեզ զորավոր բանի, որ Աստված ձեզ առողջություն պարգևի, որպեսզի դուք կարողանաք իսկապես հասնել օրհնության։ Բոլոր նրանց, ովքեր կարիք ունեն ձեր զորացության, ովքեր կարիք ունեն ձեր ուսերի եւ կարող են հենվել ձեզ դա եւ հաղթահարել իրենց կյանքի որևէ տեսակի փորձություն, լինի դա համավարակ, լինի դա ընտանեկան վերջ եւ դժբախտություն, լինի դա անձնական դեպրեսիա, թե որևէ այլ հոգեվիճակ, որ այսօր մարդուն կարող է բարձունքներից հասցնել խորխորատները մաղթում։ Եվ իմ ցանկությունն այն է, որ դուք բազում առիթներ ունենաք այդպիսի ծառայություն մատուցելու շատ անձերի, ինչով որ կգտնեք ձեր ոգիների փրկությունը եւ կդառնաք իրական ժառանգորդներ երկնքի արքայության։ Ամեն։ Թող Տիրոջ շնորհը, սերը եւ խաղաղությունը բոլորիս հետ լինեն այժմ եւ հավիտյան